հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Ձայնը տրվում է բարձրագույն դատական խորհրդի անդամի տեկնացու Հայկ Գրիգորյանին։ Պարոն Գրիգորյան, ունեք մինչև 20 րոպե ժամանակ, համեցեք։ Ազգային ժողովի նախագահի հարգարժան տեղակալ, հարգարժան պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը իմ թեկնածությունը բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում առաջադրելու համար։ Ինձ համար այն չափազանց մեծ պատասխանատվություն է, իսկ խորհրդարանական կառավարման ձևի պայմաններում որպես գիտնական անդամի թեկնածու առաջադրվելը կրկնակի պարտավորեցնող։ Հարգելի խորհրդարան, իրավական ակտերի համակարգային վերլուծությունը ցույց է տալիս, որ սահմանադրաիրավական կարգավորումների և վերջին տարիներին իրականացված դատաիրավական բարեփոխումների շնորհիվ բարձրագույն դատական խորհուրդը իր սահմանադրական նպատակը իրացնելու համար օժտվել է անհրաժեշտ և բավարար իրավական գործիքակազմով։ Այսպես, սահմանությունը հռչակում է, որ Հայաստանի Հանրապետության իրավական համակարգում դատական իշխանության անկախությունը ապահովում է բարձրագույն դատական խորհուրդը, ինչը նշանակում է, որ արդարադատություն իրականացնելիս դատարանի գործնեությանը ցանկացած թե արտաքին, թե նույն դատական իշխանության կողմից, այսինքն ներքին, որևէ ներգործություն կամ միջամտություն արգելվում է։ Այս դրույթը ամրագրված է սահմանության 162 հոդվածում, որը ոչ միայն սահմանում է, որ Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունը իրականացվում է միայն դատարանների կողմից և միայն բացառապես սահմանադրության և օրենսդրության համապատասխան, այլև որ արդարադատությունը իրականացնելիս դատարանի գործնեությանը որևէ միջամտություն արգելվում է։ Նշված սահմանական դրույթը գործնականում նշանակում է, որ պետք է բացառվեն օրենքի ոչ միատեսակ կիրառումը, դատական ակտերի անկանխատեսելիությունը, չպատճառաբանված դատական ակտերը, կամայականությունները, խտրականությունները, այսինքն միևնույն կամ համանման իրավիճակում տարբերակված մոտեցումները, իսկ առանձին դեպքերում նաև ուղղակի բացահայտ ապօրինությունները։ Միևնույն ժամանակ դա ամենևին չի նշանակում, որ դատավորը պետք է կաշկանդված լինի կամ կարող է կարգապահական պատասխանության ենթարկվել օրենքի ազատ մեկնաբանությունների, հաստերին և ապացուցներին անձնական գնահատական տալու, այսինքն գործի փաստական հանգամանքները ներքին համուսմամբ գնահատելու համար։ Դատական օրենսգրքի 142 հոդվածի համաձայն, իթիվս այլ հիմքերի, կարգապահական պատասխանության ենթարկելու հիմք է հանդիսանում միայն դիտավորությամբ կամ կոպիտ ամփոփությամբ նյութական կամ դատավորական իրավունքի նորմերի խախտումը, որն առաջացրել է մարդու իրավունքների և ազատությունների հիմնարար խախտում կամ դատական իշխանության հեղինակազրկում։ Այսինքն մեղավորությամբ, միայն դիտավորությամբ և մեղավորությամբ օրենքի մեկնաբանության կամ կիրառման սկզբունքները խախտելու համար։ Բարձրագույն դատական խորհրդի սահմանական նպատակից բխող խնդիրների, դրանց իրացման ուղիների, դրանցով պայմանավորված լիազորությունների ապահովում արտահայտվում է նաև մի շարք այլ իրավակարգավորումներում, որոնց շարքին իթիվս այլնի կարելի է դասել նաև բարձրագույն դատական խորհրդի կազմի և կազմավորման կարգի ինստիտուտը, դատավորների ընտրության և առաջխաղացման մեխանիզմերը, դատավորներին կարգապահական պատասխանության ենթարկելու և այլ երաշխիքների ինստիտուտները։ Նշված դրույթները ժողովրդավարական և իրավական պետության, ինչպես նաև քաղաքացիական հասարակության անկյունակարային հիմքերից մեկն են։ Հետևաբար կենսական առայժություն է առաջանում ապահովել բարձրագույն դատական խորհրդի անդամի լիազորությունները, որպեսի վերջինս իր արդար քվեարկության միջոցով անաչառ, պատշաճ և վճառականորեն իրականացնելով իր լիազորությունները բարձրացնի քաղաքացիների վստահությունը դատական իշխանության նկատմամբ։
Եզրափակելով խոսքս, ուզում եմ հավաստիացնել, որ ձեր վստահության քվեն ստանալու և բարձրագույն դատական խորհրդի անդամ ընտրվելու դեպքում պարտավորվում եմ պարտականություններս իրականացնել բացառապես միայն օրինականության և իրավունքի գերակայության սկզբունքների հիման վրա։ Հարգելի խորհրդարան, այժմ պատրաստականությամբ պատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։